Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանի ռերոհերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Միջազգային հրանդինք մրցանակափաշկությունը 15 սեպտեմբեր հրանդինքին ծննդյան օրը։ Ինչու արցախցիներու փաստաթուղթերը որոշ թեսպանատուներու մեջ չեն ընդունվեր։ Հայկական քերեսմանաքար Արևմտյան Հայաստանի Սեբաստիեվիա Լեթին շապին քարայսարին խավարին մեջ։ 08 սեպտեմբեր աղթամար կղզին Սուրբ Խաչի եկեղեցի մեջ կմատուցվի 17-րդ պատարագը։ Արևմտյան Հայաստանի պատմական խարբերթի 36 մետր խորության փանդը, զբոսաշրջային նոր հանգրվան։ Արցախցիներու իրենց պատմական հողին վրա ապրելու անփեկանելի իրավունքը պետք է շարունակե մնալ առաջնային խնդիր հայ ազգին և ողջ աշխարհին համար։ 31 օգոստոս տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հյուսիսագյանի ելույթը։ Նա դարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 28-րդ նիստին, որտեղ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Բարոն Արմենակ Աբրահամյան և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան քննարկեցին 08 սեպտեմբեր կանալի կամարային համալսարանի միջոցառումին և Անահիտի ցույցին նվիրված գիտաժողովին հետ կապված ընթացի կազմակերպչական հարցերը։ Պարոն Արմենակ Աբրահամյանը ելույթացած է նաև Անահիտի ցույցին նվիրված գիտաժողովի նորակարգը։ Խոսնակ Արմեն Հյուսիսագյանը ելույթի մեջ ճանաթարցավ նաև Լեսթեր Արմենյան Շաբաթաթերթին նոր 42-րդ համարին, որտեղ ներկայացված են շարք մը կարևոր թեմաներ, որոնք վերաբերեն հայոց պատմությանը և մշակութային ժառանգությանը։ 15 սեպտեմբեր տեղի կունենա միջազգային հրանդինքին մրցանակին հանձնումին հանդիսավոր արարողությունը, որը կլուսաբանվի Գենթանի հեռարձակումով։ Երաժշտական հատու կատարումները կաշտեսանյութեր և մրցանակագիրներու ելույթներ ընդգրկող երեգով միաժամանակ կներկայացնի աշխարհին տարբեր հատվածների մեջ ընթացող իրավունքին պայքարները։ Երաժշտական միջոցառումները տեղի կունենան 2024 թվական 15 սեպտեմբեր Գիրակի օրը ժամը 20:00-ին սկսած և ուղիղ հեռարձակվեն հրանդինքին հիմնադրամին գայքին մեջ, ինչպես նաև YouTube-յան դիմաթերթին, X-ին և Instagram-ի սոցիալական հարթակներու վրա։ Միջազգային հրանդինքի մրցանակը կշնորհվի այն անձերուն, կազմակերպություններուն կամ խումբերուն, որոնք ներշնչեն բայկայելու ոգի և հույս, կաշխատին ավելի ազատ և արդար աշխարհի ստեղծման ուղղությամբ, ազատ ռասիզմեն, փրունտենեն և խտրականութենեն անձնական ռիսկերու թիմելով փոխելու ստանդարտները և օգտագործելով խաղաղության լեզուն։ Արցախցիներու անձնակիրները 0-70 կոդով կփախվին խտրական վերաբերմունքի եվրոպական որոշ դեսպանատուներու մեջ։ Նման վերաբերմունքը հատկապես կզգացվի Լեհաստանին, Լիտվային, Չեխիային և Իսպանիային դեսպանատուներու մեջ, որտեղ թիմումները կմերժվին պատճառաբանելով Արևելյան Հայաստանի կառավարության հայտարարության հիման վրա անապահովությունն ու անվստահության պակասին պատճառով։ Արցախի մարդիրավունքներու նախկին պաշտպան Քեղամ Ստեփանյան կնշել, որ դեսպանատուները չեն ընդուներ 0-70 գոդով անձնակիրները, ինչը կխախտե վարչահարական ընթացակարգերը։ Արցախի հանրապետության մարդիրավունքներու նախկին պաշտպան Արտակ Փեքլարյան կպնդե, որ նույնիսկ եթե փաստաթուղթերը չեն բավարարել, ադոնք պետք է ընդունվեն և համապատասխան հիմնավորումները տրամադրվեն։ Բացի այդ խնդիրը կսահմանափակի արցախցիներու իրավական պաշտպանության հնարավորությունները, քանի որ անոնք չեն կրնաստանալ մերժման փաստաթուղթ։ Արևելյան Հայաստանի արտաքին գործոց նախարարության պաշտոնական թիրքորոշումը դեռ չի հստակեցվել, սակայն կա պարտավորություն այս հարցով զբաղվելու և օրենսդրական քայլեր ձեռնարկելու։ Վերջին տվյալներով Արցախին Հայաստան բնիդեղ հավաստներու թիվը կգերազանցի 120,000-ը և իրավիճակը կշարունակե փարթնալ։ Թուրքիա կողմէն փռնազատված Արևմտյան Հայաստանի Ուրֆա Եդեսյան նահանգին մեջ Սևերե քաղաքը նախկին տեղական ինքնակառավարման մարմնի շենքին առաջ այժմ շարունակվող շինաշխատանքներու ընթացքը փորագրված գերեզմանաքարը հայտնաբերված։ Կնշվի, որ հայտնաբերված գերեզմանաքարը պատկանած է հայերու։ Շինհրապարակի վրա ուսումնասիրությունները կատարած Իլյաս Կիզգյոլին կնգծել, որ ատուր վրա հայերեն քրվածքներ կան։ Քրվածքներու համար ձայն գերեզմանաքարը կպատկանե Թորոս Քիշիչյան անունով հայ մարդու, ով մահացած է 1908 թվականին։ Սևերեք հայտնի է որպես քաղաք, որտեղ նախկինն տարբեր թավանանք ունեցող ազգեր միասին են ապրած։ Այս քարլույս կսփռե մեր քաղաքին պատմության, մշակույթին, հյուսվածքի և մեր անցյալին վրա։ Այդ իսկ պատճառով գերեզմանաքարը համայնքապետան ուղարկելով ցանկացապահի լասստակ ապացույցն ու տանել այն ապագա, ասած է ան։ Մեկնարկած են Վանալիջի նախթամար կղզին հայկական Սուրբ Խաչի եկեղեցի մեջ աստարի անցկացվելիք պատարագի նախապատրաստական աշխատանքները։ Արարողությունը, որում մասնակցելու են հազարավոր զբոսաշրջիկներ, Արևմտյան Հայաստանի և արտերկրյան աստարվա 08 սեպտեմբերին կանցկացվի արդեն 11-րդ անգամ։
Վանի հայազգի բնակիչ Քահանե Գևորգյան Արևմտյան Հայաստանի մեջ լույս տեսնող ագոս հայկական շաբաթաթերթին հեզրույց Արևմտյան Հայաստանի եւ ամբողջ աշխարհի մեջ ապրող բոլոր հայերուն հրավիրած է ներկա գտնվելու եկեղեցի մեջ իրականացվելի կարողությանը։ Ան նաեւ հույս է հայտնած, որ աս տարի ավելի շատ մարդիկ այցելել են Սուրբ Խաչ եկեղեցի։ Արևմտյան Հայաստանի Խարբեթ քաղաքին Բերդի Բեղումներու ադեն հայտնաբերված է 36 մետր խորությամբ փանդ, որտեղ կարելի է հասնել 100 աստիճանիչներով։ Վերջին տարիներին վերականգնված փանդը բացված է 2023 թվականի մայիսին, այժմ այդ փանդը եւ մյուս բերդային տարածքները մեծ հետաքրքրություն առաջացնեն տեղական եւ օտարերկրյա այցելուներուքով։ Բերդին պատմական խորությունը եւ վերականգնման գործընթացը կմեծացուն դարաշրջանի զբոսաշրջային գրավչությունը եւ կխթանեն այցելուներուն հոսքը։ 33 տարվա մեջ առաջին անգամ Արցախի անկախության ցանկությունը նշված է ամբողջովին հայաթափած բռնազավթված Արցախին մեջ։ Արցախցիները իրենց հողին վրա ապրելու անբեգանելի իրավունքի վերականգնումը եւ անոնց ազատությունը եւ անվտանգության ապահովումը, ինչպես նաեւ անոնց հողին վրա արժանապատիվ ապրելու իրավունքի վերականգնումը բարդադիր պայման է, որը կպահանջի վճռական ու համակարգված գործողություններ։ Փառք Արցախին հաստատման համար իրենց կյանքը չխնայած հայրենիներուն։ Անոնց ցանկը հավատ եւ դոգունությունը պետք է շարունակեն առաջնորդիլ մեզի աս դժվարին ճանապարհին։ Արցախի ապագայի վերականգնումը եւ անոր ժողովրդի իրավունքների վերականգնման համար պետք է շարունակել ջանքերը միասնաբար, որպես ազգակցնելով մեր պետությունը եւ պահպանելով ազգային միասնությունը։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարև։